Մշակույթի անգույն Ռադիո Սևանեն սփռվող Մշակույթի անգույն հայդակրեն ցեզի կներկայացնենք Մշակութային ծերնարկներու ցանոթացում եւ քննարկում Հարցազրույցներ եւ լուրեր Նազելին եւ Վասկենին հետ ամեն 3 շաբթի երեգոյան ժամը 6-ին Հարգելի ուղդիրներ, Ռադիո Սևանեն գսկսինք մշակույթի անգույն հայդակրի հուլիս ամսվան 3-րդ հաղորդումը։ Ձեր հետն են, ինչպես միշտ, Վազգենը եւ Նազելին, իսկ այսօր մեր հյուրն է խոստումնալից երգչուհի Արևիկ Գրիգորյան, որ վերջերս գտնվեր Լիբանան իր կորձավարին Բարոն Թանասյանի հետ։ Մեր հարցազրույցի ուղդընթրութենենի հետ կբարոն Վազգեն մեզի պիտի փոխանցե մշակութային դարբեր ծերնարկներու մասին վերլուծումներ եւ դեղեցություններ։ Եվ մեր աշխատագիտներեն Բարոն Էդուարդ Գրիգորյանի լուրերով՝ պիտի փագենք մեր այսօրվան հայդակիրը։ Անցնինք հայդակրի կորձատրության։ Հաջողությունը սիրելին էր, հաջելի, ցանկալի, սակայն ոչ ամենուն գողմե հասանելի վիճակ է։ Հաջողության հասնելու համար մարդ պետք է լա փձախնդիր, աշխատասեր, հարադևող, ինքզինք սրբակրող եւ շնորհալի իր ընդրած մասնակցության մեջ։ Արևիկ այն արվեստագիտուհին է, որ ունի այս բոլորը. ան փձախնդիր է, շնորհալի, աշխատասեր եւ հարադևող։ Ունի հաջողելու կամքը եւ ծաղկելու իր ծննդավայր Գյումրիի նման։ Ռադիո Սևանեն Արևիկին գմախտենք հարադև հաջողություն, գանաչ ճանապարհ եւ ամենայն փարիք։ Իսկ այժմ լսենք մեր գադարած հարցազրույցը Արևիկ Գրիգորյանի հետ, որուն ընթացքին նաեւ առիթ պիտի ունենանք ունգնտրելու իր գադարողությամբ հրաշալի երաժշտական գդորմը։ Հարգելի ուղդիրներ, գանցնինք հարցազրույցի հատվածին։ Իսկ այսօրվան մեր հյուրն է Արևիկ Գրիգորյան եւ Արևիկի մենեջեր պրոդյուսեր Վիգեն Թանասյան, բարի եկածեք։ Արևիկ, հարցումը սուղված է ցեզի։ Ինչպես սկսավ Արևիկ Գրիգորյանի երաժշտական ուղին։ Պիտի ասեմ, որ իմ երաժշտական կյանքը շատ հետաքրքիր է սկսվել ինչ առումով, որ ես սկզբից սովորել եմ, ուսանել եմ ջութակ դաշնամուր։ Հետագայում արդեն կոնսերվատորիա ընդունվելու ժամանակ մտափոխվել ու շարունակել եմ ավելի մամայի ճյուղը ընտրած երգեցողությունը։ Սաթենիկ Վարդանյան, որը Հայաստանի, մեր Գյումրիի Սուրբ Յոթվերք եկեղեցու մեներկչուհին է, կամերային երգչախմբի մեներկչուհին է, երկար տարիների արդեն բեմական վաստակ ունի, ու իր այդ ընտրած ուղին ես ինչի համար ընտրեցի, որովհետև փոքրուց արդեն մեր տան մեջ այդ բարձր արվեստը, մշակույթը, այդ շունչը միշտ կար։ Այսինքն ես հեռու չեմ եղել մշակույթից։ Այսինքն մշակված եք արդեն այդ մթնոլորտին։ Այո, հեռու չեմ եղել երաժշտությունից։ Ես ինքս ասեցի, ջութակահար եմ եղել, ջութակ դաշնամուր եմ ավարտել, բայց ավելի հոգեհարազատ իմ համար աշխատանք, որպես ոչ թե դա պիտի լիներ ուղակի աշխատանք, որ պիտի աշխատեիր, այլ ընտրել եմ այն ճյուղը, որը իմ համար էլ ավելի հոգեհարազատ է։ Սիրով եմ անում, այսինքն այն ինչը որ ես բեմում կատարում եմ, սիրով եմ անում։ Տեսնելով որ այդ կատարված աշխատանքս ավելի հանդիսատեսին էլ եմ գոհացնում իմ աշխատանքով, այդ առումով արդեն ավելի ես ոգևորվում։ Արևիկ, ով կաչալ էր ցեզի, որ այս մարզը ընդրեք որպես ցանկի ասպարեզ։ Դարձյալ մայրը։ Չէ, պիտի ասեմ, որ չէ, ինչի, որովհետև մայրս, երբ որ իմացա, որ ես իր ուղությունով պիտի շարունակեմ, ասեմ հենց սկզբից դեմ էր։ Հետաքրքրական է։ Դեմեր ինչի։ Իր միակ ցանկությունն էներ, որ ես լինեի կամ իրավաբան, կամ բժիշկ։ Դրա համար դպրոցում, քան որ գերազանց էի սովորում, ու սովորում եի գերազանց բարդ առարկաները, որոնք են մաթեմատիկան, ֆիզիկան, քիդագաններ, այսինքն լեզուն։ Ինքը մտածում էր, որ ես պիտի սիրողական ջութակը ավարտեմ, հետո պիտի անցնեմ ավելի բարդ իրավաբանության, բժշկության, այդպես էին տրամադրված։ Բայց հենց որ ավարտելուց հետո ասացի, որ դեռ չի ավարտել դպրոցս, որ ուզում եմ երգչուհի դառնամ։ Շատ զարմացան, սկզբից թեմ եղան, մտածելով որ ես հետո հասկացա, թե ինչի համար էր թեմ աման,
որովհետև արդեն ես անցնելով այդ բեմական կյանքը, որն իր մեջ ներառում է դժվարություններ, որովհետև բեմում հանդես գալը հեշտ չէ։ Իսկ հուսախապությունները։ Դե, չգիտեմ ոնց ասեմ, բայց փառք ասո դեռ հուսախապ չեմ եղել, որովհետև ամեն անգամ բեմ դուրս գալը իմ համար կյանքիս մեջ ավելացրած եւս մի հաճելի եւ ուրախալի ցնցալի օր է։ Իսկ ձեր կարծիքով ինչ արժանիքներ պետք է ունենա մարդը, որպեսզի գարենը այս ճյուղին մեջ հմդանալ։ Չի ասի արժանիք, որովհետև արժանիքը մի տեսակ այլ կերպ կհնչի։ Ըստ իս, մանավանդ բեմական կարիերան, բեմական կյանքը երևի թե փոքրինչ էլ մարդուն պիտի աստծո կողմից ինչ-որ շնորհ տված լինի, որովհետև եթե աստված քեզ չշնորհի ձայն, եթե աստված քեզ չշնորհի տաղանդ, խելք, բեմական կեցվածք, բեմական հմայք, այսինքն բեմը իր մեջ այնքան էլեմենտներ ունի, որը որ մեկի պակասության դեպքում արդեն դու կկործնես եւ քո բեմական հմայքը, եւ կկործնես հանդիսատեսի հետ շփման եզրերը ուղին, որովհետև բեմի հետ չես խաղա։ Ես դա շատ-շատ անգամ եմ հասկացել, որովհետև բեմում եթե դու վստա չլինես, հաստատ կտապալվես։ Այսինքն պիտի ամեն անգամվա ելույթդ ոչ մենակ դու պատրաստ լինես, այլ հանդիսատեսն արդեն պիտի պատրաստ լինի, որ քեզ ընդունի։ Սակայն դուք պիտի ստեղծեք այդ մթնոլորտը։ Անպայման, անպայման։ Ցանկացած արվեստագետի մեծագույն խնդիրն է բեմում լինել այնպիսին, ինչպիսին որ դու կյանքում ես, այսինքն բնական, որովհետև հանդիսատեսն ու բեմը, ճիշտ է, բեմը դերասանի համար է նախատեսված, բայց ավելի շատ հանդիսատեսը սիրում է քեզ այն դեպքում, երբ որ դու իր հետ անկեղծ ես։ Արևիկ, ըստ ցեզի, մենեջեր, պրոդյուսեր ինչ արժանիքներ պետք է ունենա։ Ուրեմն անցնեմ իմ, որ նստած է։ Այո, պիտի անցնեմ արդեն իսկ իմ բեմական կյանքի կարիերայի մեջ տեղ գտած մի անձի, որը հիմա արդեն իմ հետ կիսում է իմ բեմական կարիերան, իմ բեմական դժվարությունները, իմ բեմի աշխատանքը եւ ամենակարևորը իմ հետագա ծրագրերը։ Իմ պրոդյուսեր մենեջերը Վիգեն Նեթանաշյան, որի հետ ինքը երևի ավելի լավ է պատմի ծանոթությունը, որովհետև ինքն է իմ հետ ծանոթացել, ինքն է ինձ գտել, հետո նոր սկսել ենք միասին համագործակցել ու աշխատել, ինչի համար ես անչափ շնորհակալ եմ, որովհետև նորից եմ ասում, բեմական կյանքը ունի մեծ դժվարություններ ու մենակ միայնակ բարդ է ու նույնիսկ հնարավոր չի անցնել այդ ճանապարհը։ Այսքան Արևիկին գողմեն ձեր մասին, Վարոն Վիգեն Թանաշյան, իբրև մենեջեր, պրոդյուսեր, ինչ ծրագիրներ ունիք Արևիկ Գրիգորյանի հետ կապված։ Ուրեմն, ինչպես Արևիկը ինքը սավ գամ ինձ թողեց ավելի ճիշտ պատասխանել, թե ինչպես եմ ծանոթացել իրը, բադահագանության արդյունք էր դա, եւ այսինքն ես էլ ուղղակի անակնկալի էի եկած, որով ես նաեւ կաշխատեի Արտասահմանյան այլ մարդկանց հետ նաեւ, սակայն Գյումրիի մեջ անցած դարի բեմադրվեց Անուշ օպերան, եւ հբարտանքով գսեմ, որ Արևիկը ինքն էր վերցրած Անուշի թերերքը, եւ ես այդ ժամանակը գտնվել էի Լենինագան, բայց այդքան խճողված աշխատանքներ ունեի, որ այսինքն ափսոսացի, թե ինչպես չկարողացա երթալ թատրոնի շենքը եւ լսել։ Սակայն Բեյրութ վերադարձից բադահմա ծանոթի միջոցով իմ ցերքը սանձավ Անուշի դեսասկավարը Սիդին, եւ ունկնդրեցի սկսան նայել Խաղաղությանը եւ սկսան նայել Արևիկի ցայնին։ Ինձ հմայեց իր ցայնը, որովհետեւ յուրահատուկ է եւ այնպես քնքուշ է, չնայած իր մանրահասակին, գրնանցե թե ինչպես կուկա սրդի խորերին եկած ցայնն է դի, եւ նաեւ որոշեցի կապ հաստատել իրեն հետ, սակայն չստացվեց այդ բարակային, որովհետեւ այդ ժամանակահատվածին Արևիկը գտնվեր Արտասահմանյան շրջապատույտներու մեջ, եւ հենց առաջին անգամ, որ արդեն իսկ վերադարձավ, կապվեցա իր հետ եւ սկսեցինք խոսալ միայն արվեստի գործերի շուրջ, եւ հետակայինը ստացվեց այն գեղեցիկ բանը, որ Արևիկը համաձայնեցավ միադեղ գործակցել, եւ այդ օրվանից արդեն իսկ մինչեւ այսօր պետք է ասենք, մեր առաջին հանքրվանը կամ փուլը անցած ենք մեծ հաջողություններով, որով համերկաշարներու գարգում համերկներ դված ենք, եկող համերկները արդեն գալիք են։ Իսկ ինչ կապված է մեր հետակա ծրագիրներուն,
պետք է ասեմ, որ բավական բիդի չարչարեմ Արևիկին, որովհետև այնքան շատ ծրագրեր ունենք, որ նաև գիտեք, այսօր օպերան դասական երաժշտությունը էստրադային կամ ոչ այլ տեսակի երկերու չի նման։ Նախ պետք է ունենաս հիմնականը, դու քեզ պիտի մտամ պոպես, որ հոգեպես պատրաստվես և ստայնը ներկայանաս հանդիսատեսին։ Չնայած ես իրա ամեն մեկ փորձերի ներկա եմ, ամեն մեկ քայլը, որ գարնե միշտ միասին լա երկացանգի առումով կամ լա իր հատկապես առօրյա փորձերը, որովհետև ես մեծ զգուշություն գարնեմ իրան նկատմամբ ցայնային դվյալը, որովհետև այսօր Հայաստանը լենինականը բաղդեղ է, ցուրտ տեղ է, այսինքն ես կվախնամ ավելի իր վրա, քան իմ անձիս վրա, որ սկամ էտ, այսինքն ցայնային պրոբլեմ եթե ունեցավ այդ բաղին անցուրդին, այո, կվնասեր շատ մեծ խնդիր է։ Իսկ որոնք են այս մարզի դժվար եւ անհաջող կողմերը, բացի անշուշտ առողջական դեսանգյունեն։ Դժվար եւ անհաջող կողմերու մասին բան չեմ գրում, ասեմ, որ դեպ ամեն մեկ աշխատանք ունի իր դժվարությունը։ Վստահ, այո։ Հեշտ բան չի, սակայն իմ նախընտրած ուղից, իմ գծած ուղից, իմ ճանապարհից ինձ կբարդացրի բարձրանալ մինչև վերելք, հասնել հաջողության եւ կգարձեմ, որ ճիշտ ճամփան ընտրած եմ։ Իսկ ալով ծրագիրները, որ քիչ առաջ անցա իր վրայով, մենք կպատրաստվենք ներգայանալ հանդիսադեսին Գյումրիի մեջ սեպտեմբեր ամսում, Արևիկի դարվա մենահամերգն է, որտեղի պիտի ունենա Վարդան Աջեմյանի անվան թատրոնի շենքին մեջ, իսկ այդքից առաջ մենք արդեն իսկ ունեցանք երկու համերգներ Երևանի մեջ, առաջինը նվիրված էր ռուս մեծագույն կոմպոզիտորներին Սերգեյ Ռախմանինովի ծննդյան 140-ամյակին, որ Արևիկի ցայնով հնչեց Երևանի մեջ, իսկ երկրորդը, որտեղի ունեցավ տարսյալ Երևանի մեջ, 23 ապրիլին էր, որ կազմակերպված էի, նվիրված էր Հայոց ցեղասպանության 98-ամյակին, որ տարսյալ Արևի ցայնով հնչեց դասական և հոգևոր երգերը անշուշտ, որը նաև նույն ձևով փոխադրեցինք Լենինական Գյումրի մարզբետարանի կողմէ դասավորված, և այդտեղ էլ Արևիկը հանդիսադեսին պեմ բարձրացավ, այս անգամ սիմֆոնիկի հետ ընկերակցությամբ, ներկայացուց երկու ինձ համար հրաշք կատարումներ՝ Ձիրանի ծառը և Հովարեք։ Այսինքն բավական մեծ նվաճումներ այս կարճ ժամանակամիջոցի ընթացքին։ Այո։ Սակայն արդյոք ինչ ուրախ առիթով կգտնվի Լիբանան։ Լիբանան գտնվելը, այսինքն զուտ աշխատանքային այցելությունը, ճիշտ է, իմ ծննդավայրս է, որ մի ես հերու եմ, սակայն այն չէ պատճառը, որ եկած եմ, ինչպես կսենք, մանկալու կամ վտտելու, որովհետև ահա վասիկ այստեղ եմ, սակայն արի չեմ ունեցած բդդելու, սակայն ինչ որ գրծած եք մի քանի դեղ երթալ քետ Արևիկին համար, անշուշտ ադի ունի, միշտ հարմար ժամանակը կգտնենք, սակայն աշխատանքները այնքան բարդ են, որ գրնամ, այսինքն մեր բարովս էլ հիմա բդդելու ժամանակը չէ, որով աշխատանքը միշտ առաջնահերթ է, ունինք աշխատանքային հանդիպումներ, ինչպես այսօր կգտնվինք նաև այս Ռադիո Սևաններս, որ ունենանք մեր հարցազրույցը, նաև ունենք այլ մարդկանց հետ ծանոթացում, այսինքն մի բան է, որ Արևիկը կծանոթացնեմ Լիբանանահայ կամ Լիբանանյան մշակույթին, արվեստին, որպես օպերային երգչուհի, և նաև իդեսեմ, թե այսինքն գաբեր հաստատելու համար է։ Այո։ Եվ արդեն իսկ որոշ առաջին մեծ կայլը հաջողությամբ ավարտվեցավ Լիբանանի մեջ։ Մնացած փոխանցել թե անագնգալ ցկել։ Ցկեմ ամեն մեկը իր հարմարը արիտին հարմար ժամանակին, որովհետև միան Լիբանանը չէ, մենք պիտի վերադառնանք մեր ծննդավայրը, ես այդ պիտի ասեմ Փակագիզի մեջ, իմ ծննդավայրս պետք է ասեմ, որովհետև Գյումրին իմ համար նաև երկրորդ ծննդավայրս է, ունենք աշխատանքային այլ այցելություններ, սակայն անոնք էլ թողենք, ես լրատվամիջոցներում կայլ առ կայլ գդերեկացնեք, գերեգությունները կփոխանցեմ։ Արևիկ, այս ջուրին մեջ ընդանալու լավագույն երգիրը ո՞րն է եւ ինչու։ Դե ես պիտի ասեմ, որ բոլորին երևի հայտնի է, որ օպերայի ծննդավայրը Իտալիան է, բայց իմ համար Իտալիայի կողքին դասվում է նաեւ Ավստրիան։ Ինչու՞, որովհետեւ երկուսն էլ խոշորագույն երկրներն են, որտեղ դասական երաժշտությունը ապրում է վերելք, ու հատկապես օպերային արվեստը։ Ես երկու երկրները իրարից չեմ կարող զատել, որովհետև հենց այն պատճառով միակ կարող եմ ասել, որ Իտալիայում բախտ չեմ ունեցել լինելու, կերազեմ իհարկե, դա իմ միակ երազանքն է երկել Իտալիայում, բայց Ավստրիայում երկել եմ։ Երկել եմ նրա 13 քաղաքներում խոշորագույն։ Ես ինչու սիրեցի այդ երկիրը, պիտի նախ հետ ասեմ, որ ճիշտ է, ես իրենց մատուցեցի օպերային ստեղծագործություններ, իրենց մատուցեցի իրենց իսկ կոմպոզիտորի Հաշուբերտի ստեղծագործությունները, բայց սիրեցի նրանց, որովհետև նրանք գնահատեցին իմ իսկ երկրի, իմ իսկ հայրենիքի կոմպոզիտորներին,
որովհետև ես իրենց մատուցեցի մեր մեծագույն կոմպոզիտորին Կոմիտասին։ Եվ Կոմիտասին ով չի գրնարկ նահատել։ Կարող է մենք հայ ենք, ես նորից եմ ասում, մեր համար մեծություն է, բայց օտար երկրի ժողովուրդը այն էլ ավստրիացին, որի լեզուն գերմաներենն է, 4 կոպիտ լեզու է, պիտի ասեմ, որ իմ Վիգենը մեկ-մեկ խոսում է այդ մտածողության վրա, ես գերմաներեն սիրում եմ, խոսում եմ, սիրում եմ, ասում եմ 4 է լեզուն, բայց նրանք առանց հասկանալու սիրեցին Կոմիտասին, սիրեցին Կոմիտասի կրունգը, կարունան, ծիրանի ծառը, ու ես ուրախացա, իմ համար դա եւս մեկ ցնծություն էր, որ լինելով օտար հողի վրա, ես կարողացա ճիշտ մատուցել, այսինքն իմ երկրի ստեղծագործությունը ճիշտ մատուցել, որ օտար հանդիսատեսը առանց խոսքը հասկանալու գնահատեց մեր արվեստը։ Գնահատեց ծեր ցանին ընդմիջեն։ Լավ, Արևիկ, կան երկեր կամ գդորներ, որոնք ավելի ծեր սրդին կխոսին, քան ուրիշները։ Ինչպես գվարվիս, երբ ոչ սրդիտ մոդիկ գդորմը ստիպված կլաս մեկնաբանել։ Պիտի ասեմ, որ արդեն երգեցողությունը երգել է իմ համար, իմ կյանքի ընտրած ուղին է, իմ ամենասիրելի աշխատանքն է, ու դեռ չեմ հանդիպել նման երգի, որ իմ համար սիրելի չլինի։ Ասեմ ինչի, որովհետև երբ որ դու հասկանում ես արդեն, թե կուզ օտար ստեղծագործություններ, թե կուզ օտար լեզվի երգեր, բայց երբ որ դու արդեն կարողանում ես հասկանալ կոմպոզիտորի միտքը ու հասկանալ ոնց պիտի մատուցես, արդեն իսկ ուզես չուզես, 2-3 երկելուց հետո, պարապելուց հետո, ստեղծագործությունը մշակելուց հետո, արդեն իսկ դա դառնում է քոնը, իսկ եթե քոնն է, էլ չես կարող չսիրել, հարազատ է, որովհետև արդեն քոնն է, հարազատ է, սիրել ես, ուրեմն պետք է սիրով մատուցես։ Իսկ ամենասիրած իմ ստեղծագործությունները, որոնք որ ես միշտ կատարել եմ ու իմ երկացանկից դժվար թե այդ ստեղծագործությունները դուրս գան, որովհետև համաշխարային երկացանկից են, համաշխարային կատարումներից են, ուրեմն Պուչինի Տոսկան է, որը իմ ամենասիրած օպերան է, Պուչինի ուրեմն Բոհեմն է, հետո Վերդի Տրավիատա է, որը իմ առաջի կատարումն է, կարելի ասել սիմֆոնիկ նվագախմբի հետ, Բոլերոն է, Ռոսինի, ուրեմն Կավատինա Ռոզինի, Սևիլյան Սապրիչից, կան հատվածներ, որոնք իմ համար անգնահատելի են, այսինքն ցանկացած համերգի համար ես պատրաստ եմ դրանք նորից կատարել։ Քանի նշեցիք Վերդին և նշեցիք մնացյալ երաժշտահանները, այժմ մեր ունգնդիրներուն ավելի լավ պատկերմը դալու համար ցերգադարումներ են, միասնապար ունգնդրենք Վերդիի Տրավիատա օպերայեն արիան։ Good, you're so well.
mare oculti, lui che modesto e vigila, allegr soi gli ascesse, e nuova febbre ascesse, testando il mio l'uomo. Ընտրել է Էդգվերդի Տրավիատա օպերայեն արիան, մեր վերջին հարցումը գվերապերի ձեր ծրագիրներուն։ Ծրագիրները, որպես արվեստագետ, իհարկե շատ-շատ են,
Իսկ եթե դու բեմի մարդ ես, ծրագրերը չեն դադարում շատանալ, որովհետև ավելանում են, տարեց տարի ավելի մեծ ծրագրեր ես ունենում։ Հիմի առաջիկա մեր ծրագրերը կապված են իմ մենահամերգների հետ, որը պիտի տեղ ունենա ընդամենը մի քանի ամիս հետո Գյումրիում։ Մեծ մենահամերգ է, տարվա մենահամերգն է, որը ամբողջությամբ ամբողջությամբ օպերայի ստեղծագործություններ են, չնայած կան իհարկե ծրագրի մեջ հայկական ստեղծագործություններ եւս, բայց հիմնականում հիմքը դրված է օպերային արիաներին, որ ավելի ու ավելի ունկնդրին ծանոթացնես դասական երաժշտության հետ։ Մնացած աշխատանքային հարցերը Վիգենի հետ կապված մեր խմբի ստեղծումն է, կամերային երգչախմբի, որը Վիգենի մտահղացումն է, ինչի, որովհետև Գյումրիում չունենք անձնական քաղաքի, այո, կամերային երգչախումբ, որի բացման մասին մտածում ենք ու ցանկություն ունենք ստեղծելու, տարվում են աշխատանքներ նաև այդ կողմով։ Խումբը ըստ մեզ իհարկե պիտի կազմվի երևի մինչև գալիք տարի։ Այո, մինչև դարի վեճ արդեն իսկ Գյումրի կամերային երգչախումբ արդեն իսկ կազմված կլա եւ կսկսենք կանոնավորապես օրինական ձևով փորձերում, որպեսզի նաև մենք Արևիկի հետ միասնապար համ ես սպարիմ իր օպերային ստեղծագործական աշխատանքով, համ ես ու ինքը միասին սպարենք երգչախումբի աշխատանքով, իսկ իմիջիայլոս բարձավես ունգնդիկներուն գուզեմ իշեցնել, թե Արևիկ Գրիգորյանի մենահամերգը, որ պիտի գայանա սեպտեմբեր ամսու Գյումրիի մեջ, սիմֆոնիկ նվագախումբի ինտերակցիայամբ, որովհետև կան դաշնամուրի ինտերակցիայամբ, սակայն Արևիկին բարեկան բոլորովին դարբերը աստղով է և սիմֆոնիկ նվագախումբի ինտերակցիայամբ, որ պիտի լինի։ Հուսանք ձեր բոլոր աշխատանքները կնվաստեն Գյումրիի վերականգնման, իսկապես հուսանք Գյումրին ետ կվերադառնա, կվերադառնա իր այդ պարքի օրերում։ Եմ միջալց ասեմ, որ այս տարի մեր Գյումրին ճանաչվեց և դարձավ տարվա մշակութային քաղաքը, մշակույթի կենտրոնը, անցկացվում են բազմաթիվ միջոցառումներ, մենք ունենք ունիսի 30-ին բացումը, մեծ միջոցառումը, որը պիտի ցույց տանք, որ Գյումրին իրոք մշակութային քաղաք է, ինչի որովհետև ես ասել եմ ու էլի եմ ասում, որ Գյումրին արվեստի ու արհեստի քաղաք է։ Եվ արժանի է շատ ավելի են Գյումրին։ Այո, որովհետև Գյումրին ծնել ու ծնում է տաղանդներ, Գյումրին ունի տաղանդավոր նկարիչներ, երաժիշտներ, արվեստագետներ, ու ես իրոք հպարտ եմ, որ ես գյումրեցի եմ։ Մենք ալ հպարտ ենք, որ ցեզի վես իսկապես արվեստակի դու հիմը հյուրընկալեցինք մեր ռադիոգայանի ստուդիոներեն ներս։ Շնորհակալություն ցեզի եւս բարոն Վիգեն Թանասյան այս իսկապես հետաքրքրական հարցազրույցին համար։ Վարսկենիտ կադար եւ անգերց հաջողություն ցեր հարաճիկա բոլոր ծրագիրներուն մեջ։ Շնորհակալություն։